Կարևոր եմ համարում երեկվա տեղի ունեցածի հետ կապված մի բան ասեմ։ Առհասարակ ինքնահայեցումը իմ կարծիքով քաղաքական գործի համար պարտադիր ու կարևորագույն բաղադրիչ է ու ես երեք նորից նայել եմ մեր երեկվա նիստերը, լսել եմ ձեր հնչեցրած մտահոգությունները, թե դահլիճում, թե դահլիճից դուրս նաև, առնվազն դրանց տակ որոշակի լեգիտիմություն կար ու դրանից հետևություններ կարվեն։ Սա առաջինը, բայց երկրորդը նաև խնդրում եմ, որ այդ ինքնահայեցումը նաև փոխադարձ լինի, որովհետև վստահ եմ, որ եթե դուք էլ ձեր մասով նայեք, այդտեղ դուք էլ ձեր մասով ինքնահայեցման հարց կտեսնեք, այնպես որ աշխատանքային մեր բնականոն գործունեությունը կարծում եմ հիմա մի վարքյան, կարծում եմ մեր աշխատանքային բնականոն գործունեությունը կկարողանանք վերականգնել ու քանի որ քվորում ունենք հարգելի գործընկերներ, գիտեք, որ 10:10 կմեկնարկի 12 մշտական հանձնաժողովների նախագահի թեկնածուների ընտրությունները, հիմա վարման կարգով Դավիթ Ղազինյան, համեցեք պարոն Ղազինյան։ Հարգելի գործընկերներ, քանի որ նախագահը խոսեց երեկվա միջադեպից, ես ուղղակի մի այսպես հորդոր ունեմ նախագահությանը, որպեսզի բնականոն ճիշտ ընթանա եւ երեկվապես միջադեպեր չլինեն, ուղղակի հորդորում եմ հնարավորինս, եթե արվում է ինչ-որ բան, այսինքն ձեր երեկվա հայտարարությունը, որ ամբիոնից հնչում է ինչ-որ սուտ կամ կեղծ տեղեկություն, դա տարածվի բոլորի վրա, դեռ ինչ-որ միտեղ հնարավոր է պատկերացնել, բայց հորդորում եմ, որպեսզի տեղից մեր նյարդերն էլ տեղի չտան եւ ընդհանրապես այս խնդիրները չլինեն, ընդհանրապես նիստը կանոնակարգելու եւ վարելու հետ կապված նախագահությունը արձագանքի։ Իմ հորդորը դա է, ու այսպիսի միջադեպեր համոզված եմ չեն լինի։ Շնորհակալություն։ Շատ լավ, ձեր միտքը լսելի է առնվազն պարոն Ղազինյան, ինչպես ասեցի, նաեւ երեք եմ դիտել նիստը նորից ու ձեր միտքը լսելի է, իսկ այժմ հարգելի գործընկերներ գնանք ընտրության եւ կվերադառնանք, երբ որ քվեարկությունը կավարտվի։